որտեղ սա 10 օրվա առաջվա թիվ է։ Հիմա հարց եմ տալիս։ Մենք կարող ենք պայքարել ստի դեմ, իհարկե կարող ենք։ Առաջարկել ենք ժամանակին, որ հարկային, որը պետ եկամուտերի նախարարության լաբորատորիաներով շատ բանը խաղալու հանձնվի։ Այսինքն գործարանի մոտ մի լաբորատորիա կա, մասնավոր չէ, գործարանին չէ, որ շաքարը ոնց ուզենա նկարի։ Լաբորատորիան գյուղացին ստուգի դուր հանձնի։ Այդուհետ իրական պատկերը կիմանա։ Թե չէ 18% շաքարը գրում, 33% շաքարը ընդունում է։ Եթե ես վերեն հետո ցույց տալու որ 200,000 տոննա խաղ աստվան արել, մտերը։ Բայց իրականում դրանք էլ է։ Նույնը մասը այս տարի մենք մեր մոտ հասել ենք դրան, որ չհասկացան միջև հիմա մասնագետները, որ բորբազգիների ցեցը վերել է մեր տոմատի մածուկի, որ մենք արտահանող ենք եղել միշտ, այս տարի արդեն 40 անգամ ավելի շատ տոմատ, 40 տոննա է ներկրել։ Որը տոմատի մածուկը։ 42 տոննա, դա հայտարարությունը Հայաստանի ու չի տոմատի մածուկ մտել։ Այսինքն գործարանները չեն աշխատել։ Հիմա ավելի ցիծաղելու բան ասեմ, որ բանկում անցյալ տարվա, երբ որ բանկը արգրավել է Վարկատույի տոմատի բացուկը, հետո մյուս գործարանը արդում է, որ այս տարի արտադրություն չի տա։ 8 տոննա, ասենք նույն բանկը կարող է ասել։ Հայտարարել վիճակը։ Դա չհասկացա, որ լոնիկի արտադրությունը խթանելու համար ցեցի դեմ պետք է պայքարի։ Որ այսօր դենք դեմ 2 տարի է պայքարում։ Մյուս տարի չպայքարեցիք էլ ես միջակ տարելու։ Ո՞ր է հասել ցեցը։ Որ լրիվ արածեր հարթավայր։ Եթե մենք 2 տարի առաջ, 3 տարի առաջ 2 գյուղով այդ հարցը կլուծեին, այսօր մինչև Բաղրամյան է ցեց աշխատում։ Եվ հատկապես սկսում է վնաստալ սեպտեմբեր, հունիս, օգոստոս, սեպտեմբեր ամիսներ։ Հալա վայ դրանք մեղ գրի։